66 մասնաճյուղ ամբողջ Հայաստանում, այդ թվում Սյունիքի 4 քաղաքներում։ Արդեն շուրջ 30 տարի Ագբաբանկը մարզերի ֆերմերների, բիզնեսների ու բնակիչների կողքին է, աջակցելու Հայաստանի տնտեսության զարգացմանը։ Սյունիքում Հայաստանի բանկերի միության կողմից կազմակերպված «Բանկերը մեկ տեղում» էքսպոյին Ագբաբանկը ներկայացրել է ֆինանսավորման ծրագրեր ու հնարավորություններ տեղի ձեռնարկատերերի ու բնակիչների համար։ Հարթակ կա, որ հնարավորություն, որ ունենանք եռակողմ շփումներ նաև կառավարության ներկայացուցիչների հետ, որովհետև մարզում հիմնական պրոյեկտները նաև իրականացվում են կառավարության աջակցությամբ։ Սյունիքի մարզի բիզնես միջավայրի առանձնահատկությունների և հնարավորությունների մասին են խոսում համաժողովի առաջին պանելային քննարկման մասնակիցները։ Ագբաբանկը սեփական փորձով է կիսվում, որպեսզի բիզնեսն աճի ու ՓՄԶ հնարավորությունները մեծանան, Ագբան, ինչպես մյուս մարզերում, այդպես էլ Սյունիքում կենտրոնանում է երկարաժամկետ ներդրումների և երկարաժամկետ ազդեցությունների վրա։ Մեր վարկավորումը որպես այդպիսին միայն վարկավորման նպատակ չի ունենում, նաև արժեշղթաներ ստեղծելու համար է։ Տնտեսության ֆինանսավորման շղթայական մոտեցումը Ագբաբանկի համար կարևոր է, քանի որ այն թույլ է տալիս ազդեցությունը տարածել ոչ միայն կոնկրետ բիզնեսի, այլ ամբողջ համայնքի և հարակից ոլորտների վրա։ Մեր բոլոր նշանակալի նախաձեռնությունները կապված են արժեշղթաների հետ և նորագույն տեխնոլոգիաների հետ։ Ինչ է դա նշանակում, որ ոչ թե մեկ բիզնես ենք ֆինանսավորում, այլ ընդհանուր արժեշղթան ենք կառուցում, տալիս ենք փորձ, հետո ֆինանսավորում, հետո վաճառքի ուղիներ։ Նմանատիպ լավ փորձեր ունենք, երբ որ մի արժեշղթա կառուցելու արդյունքում հետո առաջանում է երկրորդը, հետո առաջանում է երրորդը, որտեղ մարդիկ հաջող փորձը ուզում են ընդօրինակեն, իրենք էլ են ուզում այդ բիզնեսը անեն, և մենք սիրով օգնում ենք։ Ագբաբանկը Հայաստանի մարզերում հազարավոր փոքր ու միջին բիզնեսների գործընկեր է, ոչ միայն ֆինանսավորման, այլ նաև գիտելիքի փոխանցման միջոցով։ ՓՄԶ-ներին բանկում կուտակված լավագույն փորձը տրամադրելու համար Ագբաբանկն իրականացնում է նաև անվճար բիզնես դասընթացներ 14 թեմաներով՝ ֆինանսական գրագիտությունից սկսած մինչև մարքեթինգ ու բիզնեսի կայուն զարգացում։ 13 թվականից Ագբաբանկը սկսեց իրականացնել դասընթացներ տնտեսվարողների համար և մինչև օրս դա հաջողությամբ իրականացնում ենք։ Համարում ենք, որ դա մեր սոցիալական պատասխանատվության շրջանակներում է։ Այդ դասընթացները անվճար են, դա ոչ միայն մեր հաճախորդների համար է, այլ նաև ոչ հաճախորդների համար։ Մարզերում բիզնեսը մեծ ներուժ ունի, սակայն անհրաժեշտ է նաև ռիսկի և շուկայի ճշգրիտ կանխատեսում։ Բազմաթիվ վերլուծությունները ցույց են տալիս, որ ՓՄԶ-ները էլ ավելի ռիսկերի են գնում, երբ որ հասկանում են, որ իրենք իրենց վերջնարդյունքը կունենա սպառում։ Միգուցե այդ առումով երևի էլի շատ գործ կա անելու։ Ագբաբանկի ներկայացուցիչները համոզված են՝ Սյունիքի բիզնես միջավայրն ունի մեծ ներուժ, և դրա իրացումը հնարավոր է միայն վստահելի գործընկերության, ֆինանսական գրագիտության և տեղական նախաձեռնությունների խրախուսման միջոցով։